կուզեմ որակեք, էլի, դե տարիքային է, տարիքս այն չի ճնշումս էլ տատանվում է կամ բարձր է, կա այսպիսի հասկացողություն բժշկության մեջ։ Այժմ Անի ջան, մեր ուղեցույցերով կրկին ասեմ 120-70-ից բարձր ճնշումը համարվում է բարձրացած զարկերակային ճնշում, 140-90-ից բարձր արդեն համարվում է զարկերակային գերճնշում, եւ այստեղ մենք չենք տալիս տարիքային սահմանափակումներ, բարձր է ուրեմն կա ճնշում, տարիքից կախված պետք է բժշկի մոտեցումը փոխվի եւ պետք է զգուշորեն իջեցնի զարկերակային ճնշումը, որովհետեւ մեծահասակների մոտ այդ իջեցումը ավելի կարող է դիսկոմֆորտով ընթանալ, պետք է պարզապես զգուշորեն իջեցնել, բայց որ ունենանք այդպիսի սահմանում, թե տարիքով տարածված մոտ, այո, գալիս են ու այդպես էլ ասում են, բժշկ ջան, դե ես 70 տարեկան եմ, 160 ճնշում ինձ համար նորմալ է։ Չկա այդպիսի բան, այլ հարց է, որ պետք է զգուշորեն իջեցնենք, աստիճանաբար իջեցնենք, բայց բարձրացած ճնշումը, հիպերտենզիան հիպերտենզիա է։